Ողջույն, իմ զրուցակիցը Cosmet Beauty բժշկական էսթետիկ կենտրոնի հիմնադիր տնօրեն, այժմ նաև Հայաստանում միակ, Ավին բացարձակ անցավ ասեղային մազահեռացման սարքի պաշտոնական ներկայացուցիչ, բժիշկ կոսմետոլոգ Ալլա Ավետյանը։ Բարև ձեզ, Ալլա ջան։ Բարև ձեզ։ Ավին բացարձակ անցավ ասեղային մազահեռացման սարքն այսօր համարվում է վերջին ձեռքբերումներից մեկը, և որն այսօր իշնորհիվ ձեզ հասանելի է նաև Հայաստանում։ Խնդրում եմ մի փոքր ներկայացրեք սարքի ձեռքբերման պատմությունը։ Շատ ուրախ եմ ձեզ ընդունել մեր կենտրոնում։ Պատմություն որպես այդպիսին կարող եմ նշել, որ մենք բավականին երկար ժամանակ համագործակցում էինք Կանադայի մասնագետների հետ, որպեսզի ունենանք և ստանանք մի սարք, որը որ նման չէ այն մազահեռացման սարքավորումներին, որը որ ներկայում առկա է։ Շատ կարևոր է նշել, որ բացարձակ անցավ է, մենք ցավազրկում ընդհանրապես չենք անում։ Սարքի արտադրող գործարանը դա համարվում է Ամերիկայի լուրջ գործարան, որտեղ արտադրվում է միայն բժշկական սարքավորումներ։ Մենք համագործակցում ենք նաև Ամերիկայի գործարանի հետ, որպեսզի մեր ապարատները գան լիարժեք անվտանգ։ Ուզում եմ նշել նաև, որ սարքը հասնելով Հայաստան միանգամից չի տրվում մեզ, այլ առողջապահության նախարարությունով անցնում է փորձաքննություն, որպեսզի հաստատվի դա անվտանգ է մարդու առողջությանը, թե ոչ։ Ուզում եմ նշել նաև, որ մեր ապարատը բացարձակ անվտանգ է մարդու առողջության համար, անգամ կարելի է հղիների։ Շատ կարևոր է նաև մտածել մարդկանց առողջության մասին։ Մեկ տարի առաջ մենք Ավին սարքը ունեցանք Հայաստանում, իհարկե չէին հավատում, որ կարող է լինի ասեղային մազահեռացումը բացարձակ անցավ։ Բավականին լուրջ ճանապարհ ենք անցել, բավականին ունենք հաճախորդների մեծ բանակ, որոնք համոզվել են, որ իրականում բացարձակ անցավ է մազահեռացումը։ Ուզում եմ նշել նաև ոչ միայն Հայաստանում, այլ նաև ՍՆԳ-ի տարածքում համարվում ենք պաշտոնական ներկայացուցիչը սարքի։ Ասեղային մազահեռացումը համարվում է բոլոր ժամանակների ամենաարդյունավետ և անվտանգ միջոցը։ Սակայն կա կարծրատիպ, որ եթե ասեղային մազահեռացում, ուրեմն այն պետք է պարտադիր ուղեկցվի ցավային զգացողությամբ։ Cosmet Aesthetic բժշկական կենտրոնը իր կանադական Ավին մազահեռացման սարքով եկել է կոտրելու այդ կարծրատիպերը։ Ինչ մասնագիտացում են անցել Ավին բացարձակ անցավ ասեղային մազահեռացման սարքով աշխատող մասնագետները ձեզ մոտ։ Մասնագետներից ոչ բոլորը կարող են աշխատել մեր սարքերով, որովհետև պահանջվում է մասնագիտական լուրջ մոտեցում և մասնագիտական հմտություններ։ Ավին սարքի համար մեր մասնագետները օնլայն սեմինարներ են անցնում Ամերիկայի գործարանի հետ, որտեղ արտադրվում է սարքը։ Մենք շատ խիստ ենք ընտրում մեր մասնագետներին, որովհետև իրենք պետք է շատ լուրջ կարողանան աշխատել մարդուն առողջությունը վնաս չպատճառելով, պետք է իմանան շատ լավ անատոմիա, պետք է կարողանան տիրապետել մեր սարքին հմտություններին, որովհետև սա նման չէ սովորական ասեղային էպիլացիայի սարքին, այլ ունի առանձնահատկություններ, որին պետք է տիրապետել։ Ավելի քան 1.5 տարի առաջ ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ Հայաստանում կարող է լինել բացարձակ անցավ ասեղային մազահեռացման սարք։ Մենք ներդնելով մեր բոլոր ռեսուրսները, ժամանակի ընթացքում սարքը ճանաչելի ենք դարձրել ամբողջ Հայաստանում և դրա սահմաններից դուրս։ Մեզ վստահել են հարյուրավոր հաճախորդներ և մեզ հետ միասին արձանագրել են լավագույն արդյունքները։ Մեր հաճախորդները մեզ վստահել են այնքան, որ իրենց բոլոր ազգականներին, բոլոր հարազատներին ուղղորդել են մեր կենտրոն, և մենք արել ենք ու անելու ենք լավագույնը մեզ դիմող յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մեզ ամենահաճախ տրվող հարցը այն է, թե արդյոք օգտագործում ենք որևէ տեսակի ցավազրկող միջոց։ Նշեմ, որ մարմնի ոչ մի հատվածում, ոչ մի հաճախորդի համար ցավազրկող որևէ մեթոդ մենք չենք օգտագործում, բայց այնուամենայնիվ մեր հաճախորդները ընթացքում ոչինչ չեն զգում, կեսից էլ հանգիստ կարող են քնել, ինչպես շատ հաճախ լինում է։ Ինչպիսի պլաներ ունեք առաջիկայում, արդյոք ցանկություն կա ընդլայնելու ձեր գործունեության աշխարհագրությունը։ Շատ լավ հարց էր։ Մենք սկզբում, երբ որ սկսել ենք աշխատանքը, սկսել ենք մեկ սարքով, այսինքն ունեցել ենք ընդամենը մեկ սարք,
Եվ հասկանալով, որ պահանջարկը մեծ է, ընդլայնել ենք, այսինքն այսօր ունենք 3 մասնագետ, որոնք աշխատում են, որոնք ունեն մեծ հաճախորդների բանակ։ Մենք ուզում ենք նաև Հայաստանում ընդլայնել, բոլոր մարզերում ունենալ նմանատիպ սարք։ Մեզ մոտ գալիս են նաև Գյումրիից, գալիս են հեռավոր մարզերից, որպեսզի կարողանան պրոցեդուրան անցնեն։ Ես առաջիկայում նաև այց կունենամ Միացյալ Նահանգներ, կփորձենք այնտեղ էլ ունենալ, որովհետև պահանջարկը շատ-շատ են, և հասկանում ենք, որ այնտեղի մեր այրենակիցներն էլ կուզեն, որ այդպիսի սարք լինի, որ բացարձակ անցավ եղանակով մազահեռացում տեղի ունենա։ Ուզում եմ առիթից օգտվելով ասել նաև, որ այսօր մասնագետների շատերը գիտեն, որ լույսային մազահեռացումներ դեմքի և որոշակի հատվածներում չի կարելի, միայն ու միայն ասեղային էպիլացիաների միջոցով են դրանք արվում, իսկ ասեղային էպիլացիան սարքերի միջոցով շատ ցավոտ է, և այդ իսկ պատճառով իրենք խուսափում են ու գնում են լույսային մազահեռացման, կամ մասամբ ցավոտ է, մանավանդ դեռահասների շրջանում շատ զգայուն են, ավելի ցավաչ դիմացք ունեն, այդ իսկ պատճառով չեն գնում մազահեռացման, և առիթից օգտվելով կուզեի, որ մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, տեղեկացնել, ովքեր ասեղային մազահեռացման մասնագետ են, նշված համարով Viber WhatsApp կարող են գրել մեզ, մենք իրենց հետ հանդիպում կունենանք և լավագույններին կընտրենք, որպեսի նաև Միացյալ Նահանգներում ունենանք անցավ մազահեռացում։ Կուզեի նաև ասել, որ այսօր բոլոր լուսային մազահեռացման մասնագետները պետք է իմանան, շատ քչերն են դա պահում իհարկե, բայց պետք է իմանան, որ լուսային մազահեռացումը դեմքի և մարմնի որոշ հատվածներում չի կարելի անել, դրանք արվում են միայն ասեղային մազահեռացման, իսկ ասեղային մազահեռացումը ներկա շատ տեղերում, որտեղ արվում են, շատ ցավոտ են, դրա համար մեր պահանջարկը շատ մեծացել է հենց այդ առումով նաև, որ մեր ապարատը և անցավ է, և շատ արդյունավետ, և շատ հզոր։ Ուզում եմ նաև խոսալ, որ ապարատը գերհզոր սարք է, որովհետև շատ մասնագետներ իրենց հաճախորդներին, այ որ ունենք մենք այդպիսի սարք, որը անցավ է, իրենց հաճախորդներին ասում եմ, որ իրենք միգուցե թույլ հզորությամբ են, ուզում եմ այսօր մեր հաճախորդներին հավաստիացնել, որ մեր սարքը գերհզոր է, ուղղակի մեխանիզմը տարբերվում է այն մազահեռացման սարքերի, որոնք այսօր առկա են Հայաստանում։ Եթե անկեղծ լինենք, ապա երևի թե նորություն ասած չենք լինի, որ կան բազմաթիվ դժգոհություններ մազահեռացման տարբեր տեսակներ փորձած այցելուներից, այ ինչ խորհուրդ կտաք հիասթափվածներին։ Մասնագետները տարբեր են, այսօր մասնագետները տարբեր տեղեր, թեր ցուցում ստացած մասնագետները փորձում են միգուցե գումար վաստակելու համար անել ասեղային էպիլացիաներ, իհարկե դա սխալ է, դա պետք է անպայման մասնագետը լինի պրոֆեսիոնալ իր գործում, ովքեր հիասթափված են իրենց արված պրոցեդուրաներից, միգուցե լավ արդյունք չեն տեսել, միգուցե իրենց մասնագետը չի եղել այնքան գիտակ, որ հասկանա, որ դա կարող է լինել հորմոնալ ֆոնի խանգարում, հնարավոր է նաև սխալ աշխատանք, արդյունքում մաշկը գրգռվում է, առաջանում են փոսիկներ, այդ իսկ պատճառով կարող են լինել դժգոհ։ Ուղղակի պետք է ընտրել ճիշտ մասնագետին և ճիշտ սարքավորում, որովհետև շատ կարևոր է, որ և սարքավորումը լինի նորաոճ, և մասնագետը տիրապետի իր աշխատանքի։ Շատ կարևորություն ենք տալիս հիգենային, և աշխատում ենք ստերիլ պայմաններում, յուրաքանչյուր հաճախորդին օգտագործում ենք անհատական ասեղ։ Եվ վերջում, ինչ կմաղթեիք հայ կնոջը։ Մեր կանայք պետք է լինեն խնամված, ինքնավստահ։ Ես միշտ բազմիցս այսպիսի հարցազրույցներում ասում եմ, որ խնամված և գեղեցիկ կինը դառնում է ինքնավստահ, և ինքնավստահ կինը կարող է գնալ առաջ այս կյանքում, շատ լուրջ բիզնեսում հաջողություններ ունենալ։ Կմաղթեմ կանացի երջանկություն և ինքնավստահություն։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Cosmet Beauty բժշկական էսթետիկ կենտրոնի հիմնադիր տնօրեն, բժիշկ կոսմետոլոգ Ալլա Ավետյանն է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Հաջողություններ եմ աղթում։